Հանրապետական պատգամավոր Ռան Գրիգորյանի կյանքը անցյալ տարվա 7.2% տնտեսական աճի արդյունքում չի լավացել։ Ոնց ապրում ենք, ինձ էլ ապրում ենք։ Գործարար Ալեքսան Պետրոսյանն էլ ուրախանալու առիթ ունի, կյանքը պատգամավորի աշխատավարձով առաջ է գնում։ Տարբերությունը այնքան քիչ է տնտեսական աճի, որ պրակտիկորեն մարդը չի կարող իրա վրա զգալ։ Վարդան Այվազյանի պատգամավորական 260,000 դրամ աշխատավարձն այլևս նախկին գնողունակությունը չունի։ Այն ժամանակ 300 դոլար էր, 1 դոլար 300 դրամ էր, հիմա դարձել է 400, այսինքն այդ դոլար դրամային հարաբերակցության բարակայում, եթե գնաճնել հետո մենք համապատենք այս ամբողջ տարիների ընթացքում, եթե ասեմ, մենք ունենանք որոշակի կորուստ։ Հանրապետականը մխիթարվում է, որ 7.2% տնտեսական աճը հաջորդել է 11% անկումին, ահա ինչու քաղաքացինս նրա աճի դրական ազդեցությունն իր կյանքում չի զգում։ Նախարար Գագիկ Բեգլարյանը հպարտանալու առիթ չունի տնտեսական աճից, կորուստներ էլ չունի։ Աճի դեպքում բարդ կորցնում է, ինչի։ Հայաստանի գլխավոր գանձապետ Աթոմ Ջանջուղազյանն այնքան միամիտ չէ, որ ասի, թե ժողովուրդը լավ կապրի, եթե տնտեսական աճը լինի երկնիշ։ Մարդու պահանջները առաջանցիկ տեմպով են աճում, քան տնտեսությունը կարող է երկրորդ բավարարել։ 35% աղքատություն ունեցող երկրում ինչ առաջանցիկ պահանջներ պետք է ունենա միջին վիճակագրական աղքատ մարդը, գլխավոր գանձապետը պարզ ասում է, աղքատ մարդու համար առաջանցիկ պահանջը աղքատ չլինելը։ 72%-ը որ բավարարի լիներ, մեր մոտ այդ չափի աղքատություն չէր լինի, 72%-ը հավանաբար բավարար կլինի կրճատելու քանակը աղքատների։ Գլխավոր գանձապետի տեղեկություններով 2011-ի երբ գրանցվեց 4.6% տնտեսական աճ, աղքատությունն ընկավ 0.8%-ով։ Այս տարի նախատեսում են 6-7% տնտեսական աճ, չհաշված 4-5% գնաճը։ Մհեր Աշակյանով, Սեփո Սեփյանը։